ամիսներին թագավարակ կոչվող համավարակը տիրել է երկրագունդը, որի հետևանքով աշխարի գրեթե բոլոր երկրներում արտակարգ դրություն է հայտարարված։ Դե այս պայմաններում որ երկիրն ինչպես է դիմակայում, իրավունքը հատուկ ռեպորտաժի միջոցով փորձել է պարզել աշխարի տարբեր երկրներում բնակվող մշակույթի ոլորտի մեր հայրենակիցներից։ Հայաստանից մինչև Մեծ Բրիտանիա ու Ֆրանսիա, Սիրիայից մինչև Ռուսաստանի Դաշնություն, Բելգիա, Հունաստան, Արգենտինա, մանրամասները դիտեք տեսանյուն։ Բարև սիրելի հայրենակիցներ, Մանչեսթերից, Մեծ Բրիտանիայից, ուր արդեն երրորդ շաբաթն է, որ կարանտինի մեջ ենք, բաց են միայն խանութները մթերային, ինչպես նաև հիվանդանոց, post, բայց մարդիկ բնականաբար տանն են և դուրս չեն գալիս, սայրեղ անհրաժեշտության դեպքում է, կոչ եմ անում բոլորդ նույնը անեք, միակ լավ բանը, որ կարող եք և պարտավոր եք անել, նստել տանը, չկաներ, որ դժվար է, և կատարեք կառավարության հրահանգները, որն է մնալ տանը, քանի որ այս չարիքին վերջ կլինի միայն, եթե բոլորս մեր նմանում ենք, և դա է մնալ տանը, և դուրս չի գալ, դրանով չնպաստել վարակի տարածմանը, ուզում եմ ուշադիր եղեք և ահոթենք, որ շուտ վերջանա այս չարիքը, ստեսություն։ Բարև Լիլի ջան, հույսով եմ, որ լավ եք, մենք լավ ենք, ինքնամեկուս ասված ենք, ոչ ավել, ոչ պակաս, ինչպես բոլոր աշխարում, աշխարի բոլոր տեղերում, երկրներում, այսպես ասած, ինչպես Հայաստանում, միակ միջոցը պաշտպանվելու և սպասելու հույսով ինչ է լինելու այս այս ամենը, որս էլ ոչ մեկ չէր սպասի մի օր, որ այս իրավիճակում կհայտնվեր ամբողջ աշխարը։ Մի խոսքով տեղեկացված եմ, ամենուր նայում եմ լուրերը Հայաստանում, աշխարհի տարբեր երկրներում, հույսով, որ մի օր այս հարցը շատ շուտ այս վերջ կդրվի այս համաճարակին և մարդկությունը կվերադառնա իր բնական կյանքին, ինչպես որ ապրում ենք առաջ։ Այստեղ Արգենտինայի վիճակը համեմատած մյուս երկրների եվրոպական ահագին լավ է։ Լավ է, որովհետև իշխանությունը շատ շուտ կենտրոնացավ և արտակարգ դրություն հայտարարեց, երբ որ Իտալիայում արդեն լուրերը շատ ծանր էին, այսինքն վարակվածների վիճակը շատ էր, դեռ այստեղ թե վարակվածներ չէին գրանցվել, այսինքն չկար, բայց իշխանությունը միանգամից արտակարգ դրություն հայտարարեց, այսինքն ինքնամեկուսացում 40 օր փակվել տները և կարծեմ դրա շնորհիվ Արգենտինայում վարակվածների թիվը հիվանդացածների, այսպես ասենք, 2000 չի հասնում և մինչև այսօր մահվան 4 կամ 5 դեպքա գրանցվել մեր տեղեկություններով ժողովրդի, ինչքան որ տեղեկացված ենք։ Սա է, եթե ոչ մեկ չի աշխատում, ամեն ինչ փակ է, միայն սննդի տեղեր կարող ես առևտուր անել, ինչը որ պետքական է տանը, այսինքն գոյությունը պաշտպանելու համար, դա է ոստիկանությունը փողոցներն են, զինվորականները, եթե ցույց տամ, մարդ չկա փողոցը, կանգնած է կյանքը, չկա ոչ մի բան, բոլորը իրենց բալկոններում նստած ընտանիքների են վերադարձել, մի քիչ էլ պոզիտիվ լինենք, արդեն հարմարվել ենք, հարգում ենք ամեն ինչը, որ շուտ դուրս գանք այս իրավիճակից, շատ տխուր է, բայց իրականությունն է, այսպես հույսով եմ, որ դուք եք հարգում ամեն ինչը, ինքնամեկուս ասված եք, քիչ եք տնից դուրս գալիս և հարգում եք բոլոր այն պայմանները, ինչը որ բժշկության կողմից դրված է, դուրս գալուս, ներս մտնելուս, զողանում ենք, հագուստներներս փոխում ենք, որ հանգիստ լինենք, որ գոնե, այսինքն ինչ-որ պահանջվում է անենք,
որ գոնե մենք ինքներս մեզ հետ հանգիստ լինենք։ Այսքան եք ուզենայի բարևել բոլորիդ նորից, շատ առողջություն եմ ցանկանում, պաշտպանեք ինքները ձեզ, մի դուրս արեք տնից, օգնենք բոլորս, բոլորիս, որ շուտ կարողանանք դուրս գանք այս իրավիճակից։ Հաջողություն, բարևում եմ ձեզ բոլորիդ։ Բարիով սիրելի հայրենակիցներ, այս օրերին դժվար օրեր ենք ապրում, դժվար օրեր է ապրում գրեթե ողջ աշխարը։ Ինչպես գիտեք, արդեն 2 տարի է, որ մշտապես բնակվում եմ Ֆրանսիայում, եւ Ֆրանսիան այն երկրներից է, որը բավականին դժվար է այս համավարակի պատճառով։ Այսօրվա դրությամբ կա 14,393 մահ, սարսափելի մաներից չեմ ուզում խոսել, նեգատիվից չեմ ուզում խոսել, պարզապես այս թիվը ասեցի, որպեսի պատկերացնեք, թե ինչպեսին է իրավիճակը այսօր։ Ինչ են անում ֆրանսիացիները։ Արտակարգ իրավիճակ է հայտարարված, ինչպես աշխարհի տարբեր երկրներում, բոլորը իրենց տներում են, դուրս են գալիս միայն հատուկ թղթով, լրացված, նույն իրավիճակն է ինչպես Հայաստանում, պարզապես այն տարբերությամբ, որ կարծում եմ, որ ֆրանսիացիք ավելի են ենթարկվում օրենքին, այն ամեն ինչը, ինչ որ ես տեսնում եմ հաճախ Facebook-ներում, լուրերով, ինչպես են մարդիկ դրսերում ման գալիս առանց դիմակների, առանց ձեռնոցների, ընդհանրապես ինչ է կատարվում խանութներում եւ շուկաներում, դա մի քիչ վախեցնող է։ Կուզեմ, որ մի քիչ ավելի զգուն լինենք, զգուշ լինենք, պետք չէ վախենալ, ուղղակի պետք է զգուշ լինել։ Ֆրանսիայի կառավարությունը այն մարդկանց, ովքեր աշխատում էին, հատկացրել է 84%-ի չափով գործազուրկի նպաստ, ասեմ, որ նույնիսկ իրենք հոգ են տարել անգամ այն ազատ արտիստների մասին, այսինքն այն մարդիկ, ովքեր նկարիչներ, ռեժիսորներ եւ այլն, եւ այս մարդիկ նույնպես ինչ որ նպաստի չափով գումար են ստանում, ի վերջո իրենց գոյությունը որպեսի կարողանան շարունակել։ Ես աշխատում եմ, կարող եմ ասել, որ հիմա աշխատում եմ ավելի շատ, քան առաջ, որտեվ դասեր եմ տալիս, հեռավար դասեր եմ տալիս, աշխատում եմ 2 կոնսերվատորիաներում, Սամալո քաղաքի, Պլուբարի քաղաքի, եւ իմ աշակերտների հետ միասին հենց առաջին օրվանից ես հասկացա, որ չեն կարող դադարեցնել, իդեպ հեռավար դասերը պարտադրված չէին, բայց հեռավար դասեր եմ տալիս, շարունակում եմ ստեղծագործել, ասեմ, որ իմ միտքը, իմ սիրտը, իմ հոգին հայրենիքիս հետ է, որտեղ այնտեղ է գտնվում իմ ընտանիքը, իմ երեխաները, ծնողները, իմ միտքը, իմ սիրտը միշտ բաբախում է իմ ընտանիքի համար, իմ հայրենիքի համար, այդպես շատ ամպագորգոր չհնչի, բայց իսկապես շատ մտահոգ եմ, ուզում եմ ասել, որ զգուշ լինենք, զգուն լինենք, ուրիշ ոչինչ չեմ կարող ասել, սա գուցե մի փորձություն է, որի միջով աշխարհը կանցնի եւ ավելի ուշեղ մարդիկ դուրս կգան, ավելի իրենց արժե համակարգը վերանայված, պարզապես համբուրում եմ բոլորիդ այս հեռավորությունից եւ ուզում եմ ասել, եկեք ապրենք, եկեք շարունակենք դրական մտքեր ունենալ եւ հատկապես ստեղծագործել։ Սիրում եմ ձեզ բոլորիդ, համբուրում եմ, ցտեսություն։ Ողջույն բոլորին։ Ինչ եմ անում ես այս օրերին, երբ անհրաժեշտ է մնալ տանը, տանից դուրս չգալ ապահովության համար։ Միակ ամենակարևոր լավ զբաղվում, բնականաբար շփում ընտանիքի հետ, եւ ամենակարևորը նաեւ գիրք կարդալ, շատ գիրք կարդալ, ինչը կարծում եմ, որ հաստատ օգնում է բոլորին։ Այնպես որ եթե լավ ժամանակ անցկացնելու հետաքրքիր առաջարկներ եք ընդունում, ապա իմ առաջարկը մնալ տանը ու շատ գիրք կարդալ, բնականաբար դիտել նաև հետաքրքիր որակյալ հեռուստասերիալներ կամ ֆիլմեր, բայց այդ ամեն ինչին գումարած նաև մի մոռացեք, որ շատ անհրաժեշտ է շատ գիրք կարդալ։ Ես ձեզ առաջարկում եմ գիրք կարդալ, այս ամբողջ գրադարանը որոշել եմ կարդալ մինչև կառանձինի ավարտը։ Հուսամ դուք էլ կունենաք հետաքրքիր գրքեր և կառաջարկեք նաև ինձ ձեր կողմից հետաքրքիր մի գիրք կարդալ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ,
Ես Իշխան Գասպարյանն եմ, Հովհանես Գասպարյան բան Փարի Ակադեմիայի արվեստական ղեկավարը։ Այս պահին ես գտնվում եմ Մոսկվայում եւ իրավունք.com-ի իմ շատ լավ ընկերների համար եւ նրանց առաջարկով պատրաստել եմ այս տեսանյութը, որտեղ հնարավորինս լակոնիկ կարադառնամ Ռուսաստանի Դաշնությունին եւ մասնավորապես Մոսկվայում կարանտինային իրավիճակին։ Իհարկե նաև դրա թողած ազդեցության մասին կխոսեմ մեր գործնական շրջանակներում, ինչպես նաև փոքրիկ անդրադարձ վիճակագրության հետ կապված, եւ վերջում ձեր թույլատվությամբ կհայտնեմ նաև իմ տեսակետը այս բոլոր իրադարձությունների հետ կապված։ Եվ ասեմ, որ մինչ մարտի 16-ը ես ինքս գտնվում էի Երևանում, եւ քանի որ մեր Փարի Ակադեմիայի գործնեությունը հավասարապես տարածվում է եւ Ռուսաստանում, եւ Հայաստանում, ապա առաջիններից մեկը մենք էինք, որ մեր կաշվի վրա զգացինք այս ցնցումները եւ հարվածները սահմանափակումների հետ կապված, քանի որ առաջին հաստատությունները դրանք կրթական հաստատություններ էին, կրթօջախներ էին, որոնք գնացին հարկադիր արձակուրդների դպրոցների օրինակով։ Մենք փակեցինք մեր բոլոր մասնաճյուղերը եւ ես վերադարձա Մոսկվա մարտի 16-ի դրությամբ, դեռևս այստեղ չկային սահմանափակումներ, սակայն նույն օրը Սաբյանինի հրամանագրով այդ նույն, այսինքն Հայաստանի օրինակով, այդ նույն սահմանափակումները իրականացրեցին նաև Մոսկվայում, եւ այդ օրվանից սկսած փակվեցին նաև կրթօջախները, առաջին հերթին կրթօջախները Մոսկվայում եւ Ռուսաստանի Դաշնությունում։ Հետեւաբար այստեղ նույնպես մեր գործունեությունը պարալիզացվեց եւ մենք ինքնամեկուսացվեցինք բոլորս մեր բնակարաններում։ Եվ ինչ պատահեց դրանից հետո, շաբաթ առ շաբաթ, այսինքն ռեժիմն ավելի խստացվում է Մոսկվայում եւ Ռուսաստանում մարտի 21-ին նոր կանխարգելող գործողություններ իրականացրեցին, խստացրեցին ռեժիմը մարտի 29-ին, այլ ավելի խստացվեց նորից եմ ասում սահմանափակումների նկարագիրը, սակայն ի տարբերություն, եթե զուգահեռ անցկացնենք Հայաստանի Հանրապետության հետ, ապա պետք է ասեմ, որ ձևաթղթերի այդ պրակտիկան Հայաստանում ավելի շուտ իրականացվեց, իսկ այստեղ միայն ապրիլի 15-ից պաշտոնապես, այսինքն ոչ թե ձևաթղթի տեսքով, այլ էլեկտրոնային անցաթղթերի տեսքով, յուրաքանչյուր քաղաքացի պետք է ներկայացնի եւ բացատրություն տա իր տեղաշարժի հետ կապված, այլապես ինչպես Հայաստանում տուգանքներ են սահմանվել, այնպես էլ այստեղ, եւ արդեն կա պրակտիկա, որ շատ քաղաքացիներ տուգանված են, իհարկե կարծիք հայտնեմ, որ հետագայում կարծում եմ այս բոլոր տուգանքները բոլոր երկրների կառավարությունները կամ մեծամասնությունը կչեղարկեն, հատկապես այն երկրներում, որտեղ երկրի քաղաքացին հարկադիր գործազրկության բաստի առջև է հայտնված, եւ կարծում եմ ռադիկալ տրամադրվածություն չառաջացնելու համար քաղաքացիների մոտ դրանք կչեղարկվեն պետության կառավարությունների կողմից։ Սպասենք, տեսնենք ինչ իրադարձություններ, ինչպես կզարգանան իրադարձությունները։ Համենայն դեպս ապրիլի 15-ից այստեղ կգործի անցաթղթային ռեժիմը։ Վիճակագրության առումով ասեմ, որ Ռուսաստանում 20,000-ից ավելի բարակվածներ կան այսօրվա դրությամբ, իհարկե առյուծի բաժինը պատկանում է Մոսկվա քաղաքին, մայրաքաղաքին, սակայն մահացածների տիպը ավելի համեստ նկարագիր ունի համաշխարհային պատկերը հաշվի առնելով։ Ինչ վերաբերում է աջակցությանը կառավարության կողմից, ապա կա թյուր կարծիք, որ այստեղ Ռուսաստանում շատ մեծ աջակցություն են իրականացնում Ռուսաստանի քաղաքացիների համար, սակայն այդ չի բան չկա, ասեմ, որ միջազգային աղյուսակում երկրների Ռուսաստանը երևի կհայտնվեր վերջին տեղերից մեկում այդ աջակցության առումով, սակայն իհարկե անկեղծ կլինենք եւ իմ ուսումնասիրությունները համենայն դեպս ցույց են տալիս, որ տնտեսական առումով այստեղ շատ ավելի մեղմ նկարագիր է մեծամասնության մոտ, քան Հայաստանում, որովհետև Հայաստանի Հանրապետությունում իսկապես քաղաքացիների եւ ընդհանրապես փոքր եւ միջին բիզնեսի համար կոլապսային նկարագիր է ստեղծված, եթե զուգահեռներ անցկացնենք։ Եվ վերջում ընդամենը ասեմ, որ տեսակետ հայտնելով այս բոլոր իրադարձությունների հետ կապված եւ կորոնավիրուսյան ինֆորմացիան, որպես պաշտոնապես այն ինֆորմացիան, որը որ ներկայացվում է հանրությանը, ողջ աշխարհի բնակչությանը, այն տեսքով, ինչպես որ ներկայացվում է, ես այնքան էլ չեմ հավատում, այսինքն այս հարցում կոնկրետ ես պատկանում եմ այն սկեպտիկների թվականակին, որ մի փոքր այլ բան է տեսնում,
այս ողջ մեծ խաղի մեջ, հա, այսպես ասած։ Ինչու խաղ, որովհետև ավելի շատ այն հիշեցնում է բարկացած ծնողների, դրատակ հասկացեք իհարկե միջազգային էլիտայի այն ներկայացուցիչներին, այն անհատներին, որոնք մշտապես երկրագնդի ողջ բնակչության եւ շարժի եւ ռիթմի սցենարիստներն են համարվում, եւ այսինքն այդ նույն բարկացած ծնողները իրենց երեխաներին, հասկացեք, մեզ բոլորիս ողջ բնակչությանը գամել են այսպես տանը, տնային կալանքի պայմաններում, բոբոդյադյաներով վախեցնելով, սարսափեցնելով, դրսում այսպիսի վախենալու բաներ կան, նստեք տունը, իհարկե մենք ենթարկվել ենք այդ կանոնակարգին, որովհետեւ անորոշությունից շատ ավելի ենք վախենում, մեծ ամասության մասին է խոսքը, հա, ես որոշակի սարկազմով եմ ասում, որովհետև համենայն դեպս ունեմ իմ եզրահանգումները այս առումով, և համենայն դեպս նստել ենք տանը եւ սպասում ենք, հա, խելոք երեխաների պես սպասում ենք, մինչեւ բարկացած ծնողները ինչ որ բան կձեռնարկեն, բայց կարծես թե բարկացած ծնողները այնքան էլ ինչ որ բան ձեռնարկելու կողմնակից չեն, համենայն դեպս մինչև այսօր այդպիսի տպավորություն է ստեղծվում, ընդհանուր կոլապսի նկարագրի մեջ պետք է արդեն ինչ որ բան ձեռնարկած լինեին, սակայն եթե այսպես շարունակվի, այլ ավելի կհաստատվի իմ այն տեսակետը, որ սա ավելի շատ նմանվում է մեզ այդ ծնողների կողմից ինֆանտիլիզացիայի ենթարկելուն, այսինքն խելոք ինֆանտիլների տեսքով նստել ենք եւ սպասում ենք, թե ինչ աշխարհի վերադասավորման եւ ռիթմի եւ շարժի, այսինքն նոր ինչ որ ձևաչափեր եւ նոր կանոնակարգ միգուցե պետք է հաստատվի ողջ աշխարհում, եւ մենք պետք է դրա ականատեսները լինենք։ Համենայն դեպս հետաքրքիր է, ընդամենը սպասենք իրադարձությունների զարգացմանը, բայց միևնույն ժամանակ ես իհարկե նույնպես հույս կհայտնեմ, որ լինելով քրիստոնյա, մենք միևնույն է Աստծուց կսպասենք այն արդարացի որոշումը, որը բոլորիս համար կլինի ընդունելի։ Շնորհակալ եմ, առողջ եղեք բոլորդ։ Հարգելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ Արևաշող Հունաստանից, ես Լուիզա Պողոսյանն եմ, և այսօր կցանկանամ անդրադառնալ մի շատ ցավոտ թեմայի, որը դարձել է մեր բնականոն կյանքի խաթարիչ ուժը։ Աշխարհով մեկ տիրում է մահացու համաճարակ, ինչից մահանում են հազարավորներ։ Այս համաճարակից անմասն չմնաց նաև Հունաստանը։ Մարտի 22-ից երկրում տիրում է արտակարգ դրություն, փակվեցին բոլոր դպրոցները, առևտրային և ժամանցային բոլոր կենտրոնները։ Առողջապահության նախարարության կողմից հաստատվեց մի օրենք, որտեղ նշվում է, որ արգելվում է քաղաքացիներին տանից դուրս գալ։ Միայն շատ խիստ անհրաժեշտության դեպքում քաղաքացիները պետք է հաղորդագրություն ուղարկեն 13033 համարին, որպիսի կարողանան գնան դեղատուն, բժշկի և սուպերմարկետ։ Տվյալ օրենքը խախտելու դեպքում քաղաքացիները պետք է վճարեն 150 եվրո տուգանք, իսկ վարորդները 300 եվրո տուգանք և կզրկվեն 2 ամիս վարորդական իրավունքից։ Նշեմ նաև, որ կառավարությունը իր վրա է վերցրել պետական աշխատողների աշխատավարձների վճարումը։ Ցավոք սրտի, այսօր Հունաստանում վարակվողների թիվը հասել է 2100-ի, իսկ մահացողներին է 98-ի։ Կցանկանամ վերջում ավելացնել, որ աշխարհի բոլոր մարդիկ լցված լինեն հույսով, հավատով և սիրով, և Աստծո օրհնությամբ թող շատ շուտ դուրս գանք այս ծանր ճգնաժամից։ Հաջողություն։ Բարև ձեզ, Բելգիայեն, Բելգիայի Բելգահայ ռադիոյի անունով կարծանանքրեք այս վիդեոն ձեզի համար։ Բելգիայում կորոնավիրուսի մասին, COVID-19 ինի մասին տեղեկությունները պիտի չանամ դալցես, մինչև այսօր, երբ մենք այս վիդեոն կնգարանենք, 2500 մահացուներու թիվը 2500 անցավ, բայց վերջին 2 օրև էր հիվանդանոցեն դուրս եկողները, այսինքն ավելի լավ եղողները և կորոնավիրուսի թեմ եղողները, նրան թիվը հիվանդանոց
կացողներուն եւ տեստը պոզիտիվ ելողներուն ավելի շատ է, ասի մի քիչ ավելի հետաքրքիր ռե մեզ համար։ Բելգիացիները ինչպես կբայքարին COVID-ի մասին մի քիչ անի պատմեմ։ Երևի 23-24 օրերի վեր դունենք, նախ դպրոցները փակվեցան եւ արդեն դպրոցները փակվել է առաջ, մարդիկ երեխաները սկսան չուղարկել դպրոցներ եւ դունը բահել։ Դպրոցները փակվել է հետո ամենակարևոր երկու մասնակիցություն, որ ասի տեղադունները եւ հիվանդանոցները, հիվանդաբահները, բժիշկները եւ մեն մնալ սուպերմարկետները, շուկաները, այսինքն մինակպած են, մյուս բոլորը ամենը փակվեցան։ Պետությունը իբրև հայտարարեց, որ օգնություն պիտի դա այն ընկերություններուն, որոնք փակեն, ամեն ընկերություն 4000 եվրո ամսական ֆինանսական հովանոցի մեջ պիտի առնե, որպեսզի գարենա ֆինանսավորումը ունել, իրեն ապահովությունը ունել, իսկ աշխատողներուն, թեղաբահներուն եւ բժիշկներուն, հիվանդաբահներուն ամիսը 500 ռոյի մինչև օգնությունը, ավելի օգնությունը գտագո։ Ինչպես say COVID-ի պայմանավորումները, որովհետեւ որ Բելգիան արդեն ապահով երկիր մնա, 11 միլիոն է ոստեղ, շատ մեծ չէ, ամեն կս դուննենք եւ մինչեւ ամսուն 19-ը նոր են դունը միտելա, այնպես է, որ ամեն օր, ամեն արավոդուն կորոնավիրուսի հատկացված լաբորատուարները, որոնք Լևենն են, իրենք հայտարարություններ կնեն հերոստագայաններին եւ ամեն ցերեկին pedagan հայտարարությունները գցրվին հերոստագայաններին, որբիսի դեղյակ բահեն ժողովուրդը, որ գացությունը ինչ է։ Մինչև այսօր մի քանի տեղեր եւ մի քանի ծևերով տեղերի անունները արդեն հայտարարված էր այս բայկարին համար վիրուսի դեմ, այս տեղերը գոկտակորձվին Բրյուքսելում, Բելգիայում, մասնավորապես այնպես է, որ այնպես դուրեր գարնենք, որ մասնավորապես հիվանդանոցները 50% լեցուն են, այսինքն մի 50%-ը, 50-49%-ը դագավին ապահով գերբով գրնա օգտակարձվին, ուրեմն կրիզմը չունի Բելգիան այս առումով։ Եվ այսօր այս հարավոտվա լուրերուն արդեն հայտարարվեցավ, որ մինչև այսօր COVID վիրուսի բայկարող, թեմ բայկարող եւ առողջությունը ապահովող 5800 հոգի իրենց արյուն են, անտիկորներ պիտի վերցվի, որպեսզի օգտագործվի նոր հիվանդներու համար։ Չենք գիտեր, որ այս նոր թիրքը պիտի օգնե, թե ոչ, բայց պիտի տեսնենք, ամենքս տուննենք։ Բելգիացիները այո, առաջին շաբաթ գերեվի երկար ոչերու մեջ ճանացին ստոկնել ուտելիքները, բայց քաղաքի դուրս արդեն երկիրը շատ ընտանիքները եւ դուները իրար մեջ հերույ են եւ բարդեզներով, ուրեմն մարդիկ շատ մեծ ունին քաղաքի դուրս լալու, իրենց բարդեզներով մեջ կրնան օրվա ժիմնաստիկները ունել, բայց քաղաքի մեջ ապրողները մենք ալ նույնպես ամեն օր կոնե մի 10 ռոբե դուրս լալով, մի 100 մետր, 200 մետր կոնե գկալենք, որբեսի մեր մտքի, մենտալ եւ մեր ֆիզիկական առողջությունը բայենք, նայն կալորերուն ինչ պիտի տեսնանք, բայց այնպես գերեվի, որ Բելգիան ամեն ինչ պիտի պակվի մինչեւ որ 5 մայիս, ամսուն 19-ն հետո գերեվի այս դուներու մեջ մնալու գերբարանքը պիտի շարունակե մինչև 5 մայիս։ Հարցերս, ուրեմն ինչպես մնացած գործընկերներս կամ ինչ մնացած հայերը, ես հարցերի կմիանամ Սուրիայեն, Հալեբ քաղաքի միասին
զեկուցելու համար կամ միասին խոսելու այս վերջին անցկացները, որ եղան, ինչ որ կապ ունի կորոնավայրուսի հետ։ Ուրեմն ինչպես կտեսնեք, որ ASCII-ում մեր վերջերս մեր մշտական դարազ եղած է, քանի ընդհանրապես միշտ դունն ենք և դունն են շարժելու շատ առիթություն ենք։ Ուրեմն սկսենք այդ իրականությունեն, որ երևի վերջին 9 տարվա անցած պատերազմը, որ Սենգարի պարիչունը բավական լուրջ ժամանակներով և դժվար ժամանակներով գրեց, այդի երևի բավարար չէր մեզի, որպեսզի մենք ստապեինք և մենք հիմա կգտնվինք նոր պատերազմի դիմաց։ Իսկ այս անգամ պատերազմը ունի դարբեր բնույթ, թշնամին երևելի չէ, և նույն առնալ ժողովուրդը այդ գարելությունը չունի կովքովի հավաքվելու, որովհետև ընդհանրապես արգելված էին։ Ինչպես գիտեք, մենք պատերազմի շրջանի ժողովուրդը միշտ մարդիկ եղած էին մաստոցմով, և ընդհանրապես աստոխուր վիճակներու կհավաքվեին դուներու մեջ, կամ ասենք դարբեր վայրեր։ Հիմա այդ մեկն արդ չկա, և ամեն մեկը մեկուսացած է իր դանը մեջ։ Ուրեմն, դա ըստ քաղաքական տեսակավոր մեկնաբանելու վերլուծումներու, եթե շարունակվի կորոնավայրուսի կամ կորոնա համաճարակի այս տարածվիլը այս ձևով, մենք շատ արդյունքներ ունենան, որոնք պիտի լան դխուր կամ ողբերգական, որովհետև ինչպես գիտենք, անցած շրջանին պատերազմի ընթացքին շատ մգեքսոններ, բժշկական գեքսոններ և հիվանդանոցներ արդեն փակվեցան, և այս վիճակը, դխուր վիճակը սանցելու համար պետությունը տեսակավոր խիստ որոշումներ արավ, որոնց մեր առաջինը եղավ ուսումնական գերծոններու փակվելը։ Ուսումնական գերծոններ նկատի ունենք բոլոր պետական դպրոցները, համալսարանները, անշուտ հայկական դպրոցները մեջը գտնան նույն այս անի մեջ, բոլոր դպրոցները փակված են, այս գերծոնները փակված են, երբեք նախատեսված թվական չի գա։ Հիմա գուհեմա նախատեսատ են 16 ապրիլ, բայց շատ հավանական է, որ այս տվականը փոխվի, այսինքն ենթակա է փոխվելու։ Շատ մտվրոցներ և գերծոններ կշարունակել իրենց աշակերտներում հետ կայբահել օնլայն դարբերակով, բայց արդեն միշտ չեն, որ բոլոր այս դպրոցները ունին այս տեխնիկական այս թրությունները։ Երկրորդ որոշումը, որ բերությունը արավ, եղավ բարեդային այս ընդհանուր վիճակը։ Ուրեմն ամեն օր ժամը 6-ը սկսի երեկոյան մինչև հաջորդ օրվա ժամը 6-ը խստորեն արգելված է դունեն դուրս ելնել, ինչ որ լավ պատճառ է։ Վստահ որ բացառություններ կան, բայց ընդհանրապես վիճակը այսպես է՝ ժամը 6-ին երեկոյան մինչև հաջորդ օրվա ժամը 6-ը։ Հիմա շաբաթավերջի օրերում, ուրբաթ և շաբաթ օրերում այս ժամանակը կամ շրջանը գլա ավելի երկար, կսկսի կեսօրվա ժամը 12-ին մինչև հաջորդ օրվա ժամը 6-ը։ Կալով Հալևի մշակութային կյանքի մասին, Հալևահայ մշակութային կյանքը ընդհանրապես այս շրջանին մենք ունին, ինչպես որ գիտեք, մենք շատ մշակութային և հայկական մշակութային գեցոններ ունին գեմիություններ, որոնք այս շրջանին շատ հարուստ է իրենց համար, քանի որ իրենք ունին տեսակավոր միջոցառումներ և ծերնատներ, լավ ասենք երջախումբեր, թատրոններ, բարանցի գերեգոներ և այլ ասենք միջոցառումներ։ Բոլոր այս ծերնատները հետացկված են, եթե ոչ cancel եղած, կամ ասենք, եթե ոչ արդեն չերյալ նկատված, որ մեկ թվական առայժմ նկարի չունենք, երբ պիտի սկսին այս գերծոնները իրենց նորմալ աշխատանքին։ Շատ մեր գերծոններ, ինչպես ասենք, մանավանդ եղա Հալևի տեսակավոր հայկական երաժշտամոցներ, կայլ բվահին, որ իրենց աշակերտներում հետ օնլայն դարբերակը ունենալով, բայց ոչ անշուտ բոլորը։ Հիմա կալով պարեսիրական գործունեություններու մասին, Հալևի տեսակավոր պարեգործական գերծոնները կշարունակեն իրենց ծառայությունները մարդուցել, ինչպես ասել մի քանի փաննոտ տարած եմ ուղղակի չմոռանամ, ոս ունինք շատ կարևոր է հիշել Զրույգ Ջինիշյան և Քարագյոզյան հաստատությունները, և բոլոր հայ համայնքներու նախաձեռնած արտագաղթ մարմիններու հանցախումբերը, որոնք տեսակավոր ծառայություններ
եւ դեսակավոր տարայություններ գոմատության ժողովրդին կան անոն բժշկական, տրամական կամ որը մեկ դեսակ դարբեր տարայություններ անոն կպոցեն ձևով մողագի ժողովրդին ծավը թեթևացնել։ Անշուշտ աստեղը շատ կարևոր է հիշելը այն խմպագին, հայ դողոց այն հատուկ խմպագին, որոն պատերազմի շրջանին իրենց ծառայությունը մատեցուցին հայ համայնքին, բախվանելով և պաշտպանելով հայկական բոլոր երկրները և թաղամասերը։ Անոնք նույնպես այս հիմակվա վիճակին կշարունակեն իրենց ծառայությունները դար ժողովրդին և օգնել իրենց, որպեսզի այս դժվարին շրջանը անցնել թյուրությամբ։ ԳՄՆ-ը մեկ բան ասել, որ գիտենք, թե վիճակը շատ դժվար է, պետք է տուներում մեջ մնանք, տուները ցույց չենք, սակայն գգաձեմ ասիկա մեզի առիթ է ուղագի մենք մեզի հետ նստելու, վերակննելու մենք մեզ և տեսնենք, թե ինչ կամ մենք փառություն կամ ասենք պոզիտիվ ուժ ունինք մեր մեջը բահված, որ ադիկա մեզի պիտի օգնե երևի այս դժվար շրջանը թիմացենք և իրպես չո երևի հաղթահարենք։ Ուրեմն մեր խրատը պիտի լացեզի, որ մնացեք դունը, մնացեք գանը և մնացեք ապահով։ Շնորհակալություն։